Radio Zerjan. Eli hi navan du itine man iraret mikits bosnenk. Zerutsenk. Gat hofter gtnem, lrvem. Besetkum. U khosenk karevorits. Es Corona kochvats zulume. Աշխարհի գլխին եկած, մեկն ասմա հնարած, մեկն ասմա իսկական, մեկն ասմա թաքցրած, ի՞նչ գիտի խեղճ մարդը, ինչա։ Ասենք, բայց այն, որ բոլորը մահկանացու ենք, հետո գիտենք վաղուց, համենայն դեպս մարդիկ, ովքեր իրենց հոգեբանությունը մարզել են, բավարար որ ընդունեն, որ մահկանացու են, հասկացել են, որ մահը կյանքի ամենամեծ արդարությունն է։ Իմ խիտարություն բոլորիս, որ բոլորին հավասար բաժանված է, բոլորին գալու է վաղթեուշ, մի բոլորին իրար հետ, հատ-հատ, մեկին հիվանդությունով, մեկին պատահարով, մեկին ոչ-ոչ չգիտի, բայց գալու է, այսինքն դա անխուսափելին է, բայց քանի որ հիմա հայտարարել են, որ հատկապես այս մահը ավելի վախենալու է, քան մնացածը, պանդեմիկա, չգիտես, խի շատերն են սկսել, խոսալ ես էլ, մտացում եմ, ասենք, ես այդ առաջի խմբի ռիսկային մեջ եմ, թոքաբոր բերեմ, տարել խրոնիկ, աստված չանի, եթե լինի, ես հավանաբար կգնամ, ու առանձնապես տենց չեմ անհանգստանում, որովհետև պարքաստո հրաշալի կյանք եմ տեսել, և հենց հիմա էլ եմ հրաշալի կյանքով ապրում, ասենք, ու գիտեմ, որ պտի գնանք մի օր ես կարալնի ձևը, ու հիմա ինչ գիտենք, ասենք այդ հիվանդությունների մասին, գիտենք, որ հարյուրավոր, հազարավոր պանդեմիկ հիվանդություններ են եղել մարդկության պատմության մեջ, գիտենք, տիվ, խոլերա, չումա, ինչ ասես, անտիբիոտիկ ընդամենը 50 տարի ունի մարդկությունը, պատկերացնում եք ինչ էր եղել, ասենք պատկերացնում եք երկրորդ կամ առաջի համաշխարհային պատերազմները, մի քանի տասնյակ հարյուրավոր պանդեմիա եղել, տիֆ, միֆ, էս, այնց ամբողջ աշխարհը խառնված իր էր, այսինքն այսօր մենք ավելի վատ վիճակում չենք, այն հին, հնագույն մարդ, նախամարդկանց էվոլյուցիայի ընթացքում եղել է, որ մի 2-3% ա մնացել մարդկության, ողջ մնացածը ոչնչացել են, 2-3% ա հրաշքով փրկվել, շարժվել մայր ցամաքից, մայր ցամաք, որ այսօր մարդկություն գոյություն ունի դրա պատճառով, այդ անգամ այդպիսի բաներ էլ չեմ ասում, որ այդ մետեորներ, հրաբխներ, երկրաշարժներ, ինչ ասես, էլի ու ասենք այդ պատերազմներ, ասենք Սիրիայում ամեն օր կորոնավիրուսը էս մի քանի տասնյակ, ի՞նչ տարբերություն սիրացիների համար, իրենց գազով են խեղդում կամ նրանց համար այտենց է, Սուդանում 500,000 մարդ մի օրվա մեջ կորոնավիրուսարին, ասենք մարդկությունը շատ-շատ ասենց բաներ տեսել, այսինքն սովորական է իրականում վախենալու, այնքան ինչքան ամբողջ մարդկության ու մոլորակի պատմությունն է վախենալու, այդքան էլ շատ վախենալու ես, այդ կարանք մտածենք, ու հեմի ասենք ես գլոբալ հարցերը մեր խելքի բանը չի էլի, ոնց է ինչ է, վերջ առաջ կլնի, ասենք գլոբալից կմտածենք վերջը հա, կմտածենք ինչքան իմաստուն բաներ մտածենք, ենքան ավելի հեռուն, կմտածենք ենքան ավելի հեռուն, ու դրան վերջ չկա, կորոնան կգա, կտանի, տենց էլ բան չենք հասկանա, իսկ մեր լոկալ կյանքում, հասարակ մի մարդու կյանքում, ասենք գնում եմ շուտով եթե էլի, կարող է կիսատ պրատ բաներ եմ արել, այնց ինչքան հիշում եմ, երկիրը կիսատ պրատա, բայց դա իմ գործը չի, մի մարդու համար ես 30 տարի անվճար ցեղին ծառայել եմ, ազգին ծառայել եմ, ասենք ով ոնց ա հասկացել, ոնց ա մեկնաբանել իր գործն ա, բայց ես գիտեմ ու բազում ուրիշ լուսավոր մարդ ու մասնակետ գիտի, թե ինչքան եմ իրականում ծառայել երկրին այդ միկում, մարդկությունից ստացել եմ ավելի շատ, քան տվել եմ անշուշտ, բայց մարդկությունը շատ-շատ է, ինչ շատ-շատ բան ա տվել, ես մենակ մարդ եմ, ես իմ ամբողջն եմ տվել մարդկությանը, ասենք է տղել քվի դարին գնաց, էլ ինչ կա, երեխեքիս պտի հիշեմ,
հարկաստում մեծ ածել են ամեն մեկն իր կյանքով ապրում, ամեն մեկն իր տանն ապրում, ասենք եթե հերը գնա, ինչ կասեն, դարը էգոիստ մարդ էր, ես իմ լիքը վատ բաներ կասեն, հայրեր, որդիներ, Դաստայևսկի, Մաստայևսկի, կոնֆլիկտ, Ֆրեյդ, բան, տենց, Զիգմունդ, Միգմունդ, ըստ դրա ազատ մեծացած սերունդներում այդ կոնֆլիկտը կա, անպայման կբողոքեն, մինչև կմեծանան ու կասեն, չէ, արա, ես բիձեն մեզ տվեց ամենակարևոր բանը, ես եմ այդպես կարծում սիրելի զավակներս, որ դուք լինեք ազատ մարդիկ, այնքան ազատ, որ անգամ կարանակ ձեր հոր ավտարիծը ջարդեք, կֆրտեք, եթե կարծում եք կֆրտելու արժանի է, և ինձ դա պետք չի, կարևոր չի, ինձ կարևոր է միայն, որ դուք լինեք ազատ մարդիկ, մնացած ամեն ինչը Աստված տա ձեզ, օրհնություններս, սիրելիներս, կյանքիցս շատ սիրելու սիրում եմ ձեզ, ու բոլոր հայրերի նման կարող եք գնամ, չանանք ստանեք, ես ընդամենը տեղափոխվում եմ մի հատ ուրիշ վայր, ըստ ներկայությունս է դադարում, բայց, ահա, էդ էլ է տենց, ցեղ ջան, ձեր սաղից հավն է տանեմ, դուք լավ ցեղ եք, այնքան բան եք ինձ տվել, այնքան եք ինձ սիրել, այնքան եք ինձ սովորացրել, եթե ինձ ինչ-որ օգտակար բան է դուս եկել, դա դուք եք, եթե հեշությունները ես եմ, էդ էլ բրցանք էլ ինչ կա, որ մարդը կարա ասի, թշնամիներ ուզում եմ հիշեմ, թշնամի չեմ հիշում, անձնական թշնամի չեմ հիշում, համակարգ, ԿԳԲ, ՄԳԲ, դուրս մուրս այնպես բաներ գիտեմ, 7-ը իմաստնասիրած խելքի բանը չի, ես ձեր Սայաթնով ու բանկիրը մեմ է, ախ, ես Սայաթնովա, հասկանում եք հայը ստիպված է լինել Սայաթնովա, ոչ թե որ խելոքա մնացածից, խելոքանում է մնացածից ստիպված վիճակից ելնելով, այդտենց էլ թշնամիներս, որ հիշում եմ մարդկանց, օրինակ անհատներ, չեմ կարում մի հատ անհատ հիշեմ, որ երկու քայլ մտածեմ չխեղճամ հարիֆին, թե այս մարդն չէ ինձ թշնամի, ես անձամբ ոչ մեկի ոչ մի վատություն կյանքում չեմ արել, ես կռվել եմ իմպերիայի դեմ, ես կռվել եմ պատերազմում առաջի օրվանից, քաղաքականության մեջ եղել եմ առաջի շարքերում, և դուրսը, և ներսը, առաջի օրերից, ոչ մեկի դեմ անձնական ոչինչ չեմ արել, չեմ թայֆայավորվել, ոչ մի թայֆայից չեմ եղել, որտեղ թե ամենադժվար գործը ընտրել արել եմ էլի, սենց միշտ մարդիկ ինչի են իմ դեմ այսքան պայքարելու ինձ վնաս տվելու, հասկանում եմ, որ այս մարդիկ անձամբ չեն դա անում, համակարգով են անում, համակարգով, համակարգն է թշնամի, այս մարդիկ խեղճեր են, գերի ընկած համակարգին, և իրականում ախր թերի մարդ են էլի, ասենք մի լրիվ մարդ էլ չեն, որ իրականում ատեմ, օրհնում եմ ձեզ, օրհնում եմ, դուք ինձ շատ մարզեցիք, զորացրիք են, ինչ որ ես եմ ձեր բասամ, ձեր շնորհիվ էլի, ձեր թփրտալու տարբեր տեղերում ոչ մի չարություն չունեմ, իրականում անկեղծ, ոչ մեկի նկատմամբ, անձամբ, ես սրանցից էլ անցանք, էլ ինչ կա, ցեղ ջան, հայ էլ եմ ձեզ, իհարկե հայ էլ եմ, արա պատկերացնու եք ինչքան եմ սիրել ձեզ, որ հայ էլ եմ, 30 տարի գրել եմ գրքեր, տեսահոլովակներ եմ թողել, ես ամբողջ կյանքում ապրել եմ այս սենց ոնց որ հիմա, ամբողջ կյանքում, այ սենց, սովորական կյանքն է ամենօրյա, 30 տարուց ավել, ու ես ես ամեն ինչը թողում եմ, օրինակ ծով չեմ գնում, ոչ մի բան չեմ անում, ես ռեստորաններ չեմ գնում 30 տարի, ես շքեղություն ինձ թույլ չեմ տալի, ոչ մի բան, որտեղ ես գերում եմ ձեր համար, աշխատում եմ ձեր համար, քաղաքականությամբ զբաղվում ձեր համար, խրվում եմ այն տեղեր, որ դուք չեք լսել անունները, որտեղ մեր ցեղի ազգի հարցերն են լուծվում, այնտեղ մարդ չկա ներկա, որ ինչ-որ բան փոխի, կանգնաստի, հրի, և ես չեմ հասցրել անգամ խոսել դրանց մասին, կարողա չհասցրել եմ մեռնեմ, նշանակություն չունի, ամեն դեպքում ոչ մեկիդ վատություն չեմ արել, բայց հայել եմ ձեզ, որտև ասենք ասել եմ, այ ես ինչի, ես ինչ, ընգնում ես փոսը, ասենք եթե արդյունքում չես ընգել, պարզապես չես նկատել այդ փոսը, չես նկատել, փրկվել գնացել ես առաջ, եթե նկատեիր, կասեիր, վայ հոպար, մերսի են, հայանքս կմոռանայիր, հուսով եմ, որ չլնեմ էլ թշնամանք չեք ունենա իմ նկատմամբ, գրածա ամեն ինչը, և այլ ինքը մանրեք կհասկանաք,
Եվ արժի որ հասկանաք հատկապես Արցախի քնտրի լուսման վերաբերյալ, այնտեղ իմ ամբողջ կոնցեպտը բերում է Արցախի անկախությանը եւ Ադրբեջանը սիրահարժար կամքը վադահանում ու շատ իրեղեք վերլուծեք։ Այդ կասեի, դա կհամարեի շատ կարևոր ու սերես կհաղորդեի ձեզ բոլորիդ, անգամ նրանք, ովքեր իրենց թշնամի են համարում, ցեղ ջան, իշուպս բանել եմ ես ձեր համար, սիրուց բացի ուրիշ մղում չեմ ունեցել, որտև ոչ մի կապեք կձիպներ ինձ չեք տվել, բայց ցեղակցուհիս երեք հետը զրուցող ասում էր, միթե այդքան վատ մարդ, միայն վատ մարդ ենք մենք, ասում էի չէ, իմ ցեղն իր ձևերն ունի, իմ ցեղում ավելի շատ լավ մարդիկ են, այդ մարդկան շնորհիվ եմ ես 30 տարի այսենց դրախտավայրում, անընդհատ, անընդհատ, ես միշտ ունեմ իմ ընթերցողը, իմ համակիրը, իմ եղբայրը, իր ազնիվ քրտնաջան աշխատանքով ապրող մարդը, որը գնահատում է իր գոշչին, իր գրողին և միշտ հնարավորություն է ստեղծել ամբողջ աշխարհով մեկին համար շրջելու, վայելելու կյանքը, լավ ապրելու, և ես երբեք դրա մի կարիք չեմ ունեցել, տարօրինակ չէ, դերվիշի կյանքով ապրել եմ 30 տարի շքեղության մեջ ու դրա մի կարիք չեմ ունեցել երբեք, ինձ դրամը պետք է եղել, որպեսզի մղեմ այնտեղ, որտեղ դրամ կա, դրա մի կարիք կա, ինքս դրա մի կարիք երբեք չեմ ունեցել, ես համաձայն եմ այն կոնցեպտի հետ, որ մարդ ու հացն Աստված հանապազորը տալիս է, եթե մարդը դրան հավատում է, անկախ կրոնից, անկախ ամեն ինչից, սիրելիներս, սերս ձեզ կհաղորդեմ, օրհնություններս ձեզ կհաղորդեմ, եթե վստահ լինեմ, որ սա վերջի անգամա, որ հետներդ խոսում եմ, ցեղը կարևոր բան է, ազգը կարևոր բան է, կասեմ կհորդորեմ թափ տալ հիմարությունները, վարչապետին կհորդորեմ ես հանրաքվեն թափ տալ, լսել ինչ են ասում մարդիկ, հասկանալ, որ բոլորս եկել են կոլապսի, կորոնավիրուսը գուցե եկել է մեզ հասկացնելու, մյուս կողմին կփորձեմ հորդորել, որ անգամ իմ հայրիած վարչապետին նաև հասկանալ, եթե հանկարծ լավ զղկեցնի վիրուսը, ուզի չուզի, այդ մարդը պիտի ղեկավարի են, ինչ-որ շատ կարևոր է մեր հասարակության համար, գուցե ինչ-որ ժամանակ ստոպ տակ, ստոպ տակ, այդ ինչ-որ ժամանակում կարող է հասունանա վարչապետը, ճայլ տղայ է, ուզում է, ինքն էլ է ուզում լավ լինի, եթե չի կարում, այդ դրա համար խղճալ կարելի է, այն ինչի համար հայում ենք, որ ասենք, կեղից ես, ձերբերից ես, խելք չունես և այլն, կարանք ստոպտանք մտացենք, իսկ ինչի են եղելը տենց գեղերը, ձերբերը և այլն, բա ոնց անեն այդ, այդ լիքը տենց համես կողմ, համեն կողմ մտացելիք կա, պաուզա տվեք ու հիմա կենտրոնացեք բիոլոգիապես վերապրելու, ապրելու մասին, սիրելի ցեղ ջան, որտև մնացած բոլոր հիմարությունները կարան ենց ես հիվանդություն ենց կարա հնձի, որ մնացած ամեն ինչ է ինքան անկարևոր դառնա ու թված ես սիրելիներս, մաքսիմալ ցեղը բիոլոգիապես ապրեցնելու շուրջ արժի հավաքվել ու կենտրոնանալ այսօր, այդ կասեի որպես ամենակարևոր բան, էլ ինչ, լիքը բան, ախր ես ձեզ շատ եմ սիրում, իմ ցեղ, իմ մայրենի լեզվի կրող ցեղ, հասկանում ես, մարդը ոնց կա իր ցեղը չսիրի, ինչ հիմարություններ են մարդիկ դուրս տալիս, մարդը իր մորն ա սիրում, իր մոր լեզուն, իսկ ցեղը այդ են սուբստանսն է, որը իր մեջ կրում է իր սիրելի մոր լեզուն, մայրենի լեզուն, ասում են դու ցեղը ազգդ, ինչ որ մեկին ասում են դավաճան, ապուշ դավաճան չի, չես հասկանում, ինքն իր սիրելու ձևը ունի պարզապես, իր մտքերն ունի երկրին նպաստելու և այլն, եթե չի համընկնում քոնի հետ, չի նշանակում, որ չի սիրում, տարբեր է քեզնից սիրում, ես էլ կասեի, շատ կարևոր է երևի արժի ասել, եթե իմանաս, որ սա վերջի խոսքն է, կփորձեմ այս մոտ վաղթերս, քանի ես հիվանդությունը կա ձեզ շատ չհայել, բայց բարով խելով, որ սաղ մնանք անցնի գնա, իհարկե կվերադառնանք հայրենիքին, որտև այդ արդեն պրակտիկ դաշտում է, որտև այնտեղ
պետք է բաներ անել, որ լավ լինի, ես էլ կարծում եմ չի արվում, հայում եմ, որ արվի, չեմ հայում, որ վիրավոր եմ մարդը մեռնի, կարիքություն, չեմ ուզում ոչ մեկի սպանել, չեմ ուզում ոչ մեկի վատը, ուզում եմ մեր ցեղի, մեր ազգի լավը, ուզում եմ հասկացնել, որ չաքսորեք ձեր գրողներին, մտածողներին, կարող է կորոնավիրուսը օգնի ձեզ հասկանալ, որ արա կմեռնենք, գնանք այս հարցը կմնա խայտառակ կմնենք, գուցե լուծենք այս հարցը, գոնե հասցնենք ասել, որ լավ չեն կարել, գրողներք ասի, դե ես դրա համար եմ հայել, դուք էլ կմնաք, սենց ալինելի մարդավարի, քաղաքավարի խոսալը, այդպես բաների մասին էլ կարաք մտածեք, ես միակը չեմ, ես որ մեռնեմ էլ էլի կա, ու դուք էլի կաք սորեք, եթե ես վիճակում մնաք, ավելի չմնաք, էլ ինչ կարևոր բաներ, շատ կան կարևոր բաներ, ձեզ շատ շատ եմ սիրում, երևի միակ բանն է, որ մենում է կյանքումը կիսատ, մարդ որպես անհատ, որպես ոչինչ չունեմ կիսատ, թողած ամեն ինչս արված է, իրականացված է, ցեղս ու ազգս ամենում կիսատ, օրհնում եմ ձեզ ձեր զավակներին բոլորին, որ լրացնեք այդ ամեն ինչը, լինեք հզոր, զորեղ, երջանիկ ցեղ, որը նաև շատ կազմակերպված կարողանում է պաշտպանվել և հիվանդություններից, և պատերազմներից, այնպիսին, որ ես կհպարտանայի ձեզնով, չէ հպարտություն, պարյուրը կասի, վայ, հպարտություն ես դեմ, այլ ավը տենց է լի, սիկեն, ընենց ինչ ես երազել է, մեռնելուց առաջ երևի նաև կարելի է մտածել, որ ինչ-որ բաներ, եթե անգամ չես ստացել կյանքում, այդ ազգիս բարվոքությունը և արժանավայել կեցությունը չեմ տեսել, ինքս դեռ կյանքում ես, այդ էլ հույսը, հույսը, մեռնելուց առաջ դրա մասին էլ արժե մտածել, հույսը և հավատը, որ անպայման կլինեք այդպիսին ու հանգիստ խղճով կարելի է մեռնել, ես ձեր ցավը տանեմ ցեղը։